Vitamin Production-ı ներկայաց նում է։ Ոչին բոլորին կասկածելի երեկոյի 4-րդ եթերաշրջանն է արդեն եթերում։ Այո! Մեկ անգամ ավտոբուսի դռները փակվել են գլխիս։ Ես իդեպ դիտմամբ եմ դուռը փակել գլխին։ Դեք սաում կեր ստորագրությունն է, Դավիթ Ամանյանի, որ կարալի համե ջոկո կերի, համե բան, բոլորին է կարալի։ Ես սա ապրվելուս թետվասեր եմ կսում դեմքիս։ Սմետան ինչով ես կսում բան, կովի պոչով ես, են պապուկ մասով ես մանանում։ Սա իմ հյուրերից մեկի, տատիկի հողաթափն է, որով նրանցից մեկը բազմաթիվ անգամ ծեծ է կերել։ Մի խոսքով կրակեցի ու ես խեղճ տատս գժված չստիկանեց ու միանգամից ախմախի մեկը բացի դու։ Ես միշտ գլուխս խփում եմ ապակուս դռներին։ Վախ ապակի դուռ երեխե։ Շփոթ շնթի եթերում։